Այստեղ են կարմիր բերետավորների եւ ոստիկանության բազմաթիվ ուժերը չտեղի ունենում։ Մեկ իրանք են բրտում, մի բրթե, մի գողքի քայլ։ Ձենը չբարձնեն, հարցս էս բնա։ Ձենը չբարձնեն։ Հանո՛ս, Հերոստատիտողներ, այսպես հրահանգ եղավ կամ ցուցարարները իրենք որոշեցին փակել քաղաքապետարանի 4 մուտքերը, այս պահին կարծես թե իրավիճակը սրվում է քաղաքապետարանի գլխավոր մուտքի մոտ, կարմիր բերետավորների եւ ցուցարարների միջև տեղի է ունենում, այսպես ասած, հրմշտոցիներ։ Thank you.
Այստեղ շարունակվում է իրավիճակը դեռ լարված մնալ այնուամենայնիվ կարմիր բերետավորների եւ ցուցարարների միջեւ տեղի են ունենում փոքրիկ բախումներ։ Thank you.